Ох, чой. Այսօր սերմնա ցան ենք կատարելու։ Ցանում ենք իպոմերի սերմերը։ Մենք դպրոցում ունենք նոր ֆուտբոլի դաս։ Որոշել ենք կանաչ պատենք ֆուտբոլի մի ամբողջ պատը։ Ֆուտբոլի դաշտի մի ամբողջ պատը։ Պատը գնանք քորը հովա։ Հանեցի, հիմի ծասկում եք հողով։ Լվացվ է արմենտը։ Քանի որ սա աշրանային սերմնացան է, հիմա չենք ծանելու։ Հիմա չենք ջրելու։ Սերմերը ոչ ողջ ծմերը մնալու են հողի տակ, կարնանը նոր կզբաղվենք նրան սպտխնամքով։ Հա, բաչյունչ։ Հատվածը շարմացան է իրականից կարձել։ Մնացած հատվածը շարմակ են հետո։ Մինչ հանգի բոմ։